Դոնբասում մի քանի օր է կրակի ինտենսիվությունը նվազել է, հրիմից հայտնում է հայազգի պատգամավոր Արմեն Մարդոյանը։ Ուկրաինայի նախագահը Պուտինի հետ հանդիպման է պատրաստվում։ Վերլուծաբաններն ասում են, արևմտյան ուժերը, որ արդեն մեկ ամիս է ամեն օր Զելենսկին տրամադրում են Ռուսաստանի դեմ, այլևս չեն մոտիվացնում նրան։ Նա թույլատրել է ագրեսիվ ռետորաբանությունը ու խաղաղության մեսիջները ուղարկում Մոսկվա։ Հիմա այդ լարվածությունը մի քիչ մարելա, որովհետև արևմտյան չակերտակվոր գործընկերները հասկացան, որ չի կարելի կատականեր։ Զելենսկին հասկացել է, արևմտյան գործընկերների վրա հույս դնելը կկործանի Ուկրաինան։ Դրա համար էլ սկսել է եզրեր փնտրել Պուտինի հետ հանդիպելու համար։ Զելենսկին անգամ մտածել է, թե ինչ է խոսելու Պուտինի հետ։ Վլադիմիր Պուտինի հետ կքննարկենք եկեղեցու և ռուսազլեզվին առնչվող հարցեր, ինչպես նաև կպայմանավորվենք Դոնբասում հրադադարի հաստատման վերաբերյալ։ Երկար սպասված հանդիպումը կլինի 2 օրից, ապրիլի 28-ին։ Խրիմի խորհրդանի հայազգի պատգամավորը տեղեկություններ ունի, որ Զելենսկիի շրջապատն է նրան խորհուրդ տվել խոսել Պուտինի հետ, քանի որ առանց նրա հետ լեզու գտնելու հարցը լուծում չի ստանա։ Ամենաուժեղ իր երազի մեջ չէր պատկերացնի, որ ինքը, ասեմ, Պուտինի ձեռքը կսխմեր ու իմի արդեն իրան զգում է իբր հավասարը, ի վերջո եկել է այն եզրահանգման, որ այ մարդ, առանց այս մարդու մենք չենք կարող այս հարցը կարգավորենք։ Իսկ Զելենսկին հանգիստ կթողնեն արևմուտքը Թուրքիան, որոնք զինում էին Կիևին Դոնբասում հնարավոր պատերազմից առաջ։ Պատգամավորն ասում է, սա Թուրքիայի համար Արցախը չէ, իսկ Ռուսաստանը Հայաստանը չէ։ Թուրքիան չի խաղա կրակի հետ։ Արևմտյան երկրները, նաև Թուրքիան հասկացան, որ սա Արցախյան տարբերակ չի, Դոնբասը Արցախ չի, Ռուսաստանն էլ Հայաստան չի, իրանց բարձրացրած մի անգամ փորձել էին բարձրացնել իրանց բայրակտար կոչեցյալ ճանջերին, այն էլ ռուսական դարձության ճանջասպանիչները մի անգամից վերացրել էին։ Մարդոյանը տեղեկություններ ունի, որ Սիրիայից ու Իրաքից մի քանի տասնյակ վարձկաններ տեղափոխվել են Դոնբաս, բայց Էրդողանը այս անգամ չի կարողացել նրանց հազարներով բերել։ Ինչպես արեց 44-օրյա պատերազմի ժամանակ։ Չի կարողացել, քանի որ ահաբեկիչներից շատերը հրաժարվել են այս անգամ գործարքի մեջ մտնել Էրդողանի հետ։ Նա դեռ Արցախյան պատերազմի պարտքերը չի փակել։ Հասմիկ Սերոփյան, Վաչե Մատինյան, Հայլուր։